Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր դեկտեմբերի 31-ն է եւ բոլորիս մոտ խառը տոնական տրամադրություն է։ Մենք մեր ամանորյա գործերը վերջացրել ենք ու հիմա արդեն սպասում ենք ժամը 12-ին, բայց մինչև ժամը 12-ը մեզ հյուր է գալու Ձմեր պապիկը, Լուսիի համար անակնկալ ենք պատրաստել։ Գալու է, իրեն նվերներ է բերելու, մի խոսքով հետաքրքիր ժամանակ ենք անցկացնելու մինչև ժամը 12-ը։ Ուզում եմ, որ դուք նույնպես մասնակից լինեք այդ ամեն ինչին, քանի որ ձեզ համար փոքրիկ ամանորյա վլոգ եմ պատրաստում, դա էլ կներառեմ հենց վլոգի մեջ։ Իսկ ես ուզում եմ արդից օգտվելով շնորհավորել մեր բոլորի գալիք նոր տարին, ցանկանալ, որ այս տարում, այն նապաստակի տարում լինի միայն խաղաղություն, հաջողություն եւ երջանկություն, բոլորիս նպատակները թող այս տարում կատարվեն։ Իդեպ մոռացա նշել, որ ամանորն այս տարի մենք նշում ենք Հայաստանում տատիկ-պապիկի հետ, մի խոսքով հավես ու հետաքրքիր։ Այնպես որ մնացեք մեզ հետ եւ շարունակեք դիտել վլոգը։ Ձեզ բարի դիտում ենք մաղթում։ Բարձր ասա լսի պապիկը, ապրես թորնիկ կեցես, ինչ գեղեցիկ տոնածառ եք, դու ես զարդարել թորնիկ, ապրես կեցես, գնա հանը պապիկի մոտ, որն է տոնածառի ամենասիրած երգը, որն է, դե երկիր տեսնեմ, որն է տոնածառի ամենասիրելի երգը։ Դե դի չեմ նշում։ Իշի ասես։ Գիտեք Ձմեր պապին։ Չէ, տոնածառի ամենասիրելի երգը, որն է։ Տոնածառ ջան։ Տոնածառ, ինքը չգիտի այդ երգը Ձմեր պապին, չէ։ Պապիկի համար ինչ ես արտասանես։ Դե ասա, Ձմեր պապիկը քանի բանալուն է։ Դե բան այդքան դեռ մի բան այն ո՞նց է բացանում։ Ապրես թորնիկ։ Էլ ինչ գիտես։ Ես հատ եմ ասա։ Ս Նովым годом։ Ս Նովым годом։ Поздравляю тебя с наступившим Новым годом, Лорова, и вашим мамам. И вашим мамам. Ես թորնիկ, դու թորնիկ։ Ողոնեցի։ Ողոման գեղեցիկ ինձ։ Տեսնում ես, ինչ նրբա նկատած մեր պապիկը լույս։ Որներ ունես, նմերներ։ Ո՞նց համար էլի արտասանում ես։ Դե քեզ տեսնեմ։ Արտասանի պապիկի համար։ Որը ցանկանում ես թորնիկս, որ ուզում ես։ Գուզես երկես։ Դե երկի։ Ջետ մարոս։ Ապրես թորնիկ, կեցես։ Օհ, ոչ, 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 Իշիր։ Իշիր։ Քեզ տեսնում։ Ձմեր պապիկը քանի բանալու կտան, այդ կանդանը մի բանալու լավ է բացան։ Ու քեզ ցես թողնի, ու քո պրեսը բնի պոպ։ Դե պապիկի համար Բարում ես ելեցի, ապրես, ոտ ես ես սասպասի դնենք ստեմ ու պապիկ ես պորը։ Ապետ եմ նապոնը։ Հո, տեսա։ Հապան ավարդ։ Հապետ նապոնը։
Պապիկի հետ բացեք միասին։ Օհո, մենք քաշենք միասին, քաշենք։ Չէ, չէ, այս մի հատիկից բռնի, այդեղից միասին, օպա։ Միասին քաշենք, բացենք։ Մակը տեսնեք ինչ է։ Սաղոնեցին։ Ապաստակա։ Ես քո շորի գույնին ապաստակ է։ Կոնոմար։ Եվ սաղորդիկ Հավորիկ պապիկի ես տոնացարի մոտ նկալի Հավ թորնիկ Հողտականները ինձ ասում են, որ թորնիկն է խելում են, ով է չարություն անում Պապիկը ամեն ինչ տեսնում է և ամեն ինչ լսում է, լավ Դե գնամ եմ մյուս թորնիկների մոտ, հա, ինձ ասել են, որ այս տարի թորնիկը ցելոք է մնացել եւ մեծացել է։ Մյուս տարի եւս ես կայցել եմ, որպեսզի տեսնեմ թորնիկը ինչքան է մեծացել։ Պապիկի այստեղից է։ Պապիկի այստեղից է։ Մյուս տարի տեսնեմ ինչքան է մեծացել, լա թորնիկը։ Всё, վերջ։ Պապիկը գնա, спасибо за Դեր պապիկը գնում է իր թորնիկների մոտ, լավ։ Հաջողություն, լուսնիկ, շնորհակալություն։ Դե արի որ հաջող ես, լույսը մեր պապիկին։ Ստես ցուն թորնիկը։ Ստես ցուն։ Ինչ է։ Որը ինքն է ինդեր օրը։ Ո, իքանով ա դել լույս։ Ինչ ես Ես կբացես։ Կբացեմ իհարկա։ Օրա, ես սիրուն պլացիա է լույս։ Լավ, նա։ Հանը պայի դիստ է լույս։ Հանը պայի դիստ է լույս։ Լենի շբացի։ Հանը պայի դիստ է լույս։ Հանը պայի Լավն է Զայկա։ Լավն է, չէ՞։ Զայկայի մաման է։ Զայկայի մաման, հա։ Հիրկտաս նա բանի։ Սպասես է բացեն նա, դիստրանք չտե ինչ կա։ Ահա։ Օյո։ Սուրտս լադսի։ Ոա, սուրտս լադսի ուլուսի։ Մալադես զմեր պապի, մալադես։ Ֆրուկտնա։ Հա։ Фрукты и сладости. Спасибо дедушке Морозу, а? Вай, я тебе фрукт. Вай, тут золотый мерис, а, Эдер? А, бат, я сунес. Гитак цен. Бур айсе ухим, лед вирабор хайрини ки апакин ма. А, папе. Барев зези, барев зези. Зернер. Շնորհավոր։ Շնորհավոր։ Ուրախ տարի, շնորհավոր, նոր տարի։ Շնորհավոր, շնորհավոր։ Շնորհավոր, ջան։ Մեզ էլ չանեն։ Շնորհավոր։ Տարի, շնորհավոր։